Avo Ivokov-u nejdeyan gagaparakhosutyamb arach sharzhvogh zinvorakana yerpek chi partvum, kanzi nera khoske mekner marti dasht netvelis. Ayne yegira inkan ujegh, vor teshnamit chehandgni hartsakvel. Ais skzbunkov el arachnortvum kapitan Harut Erniki Abrahamyan-e. Ծնվել է 1989 թվականի հունվարի 1-ին Արցախի Մարտունու շրջանի Բերթաշեն գյուղում։ Սովորել եւ ավարտել է գյուղի Մոնթե Մելքոնյանի անվան միջնակարգ դպրոցը։ 2007 թվականին զորակոչվել է բանակ եւ պարտադիր զինվորական ծառայություն անցել ջրականի զորամասում։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, երբ սկսվեց Արցախյան 3-րդ պատերազմը, կապիտան Հարութ Աբրահամյանն իր վաշտով արդեն զորամասի պահպանության վայրում էր։ Նա երկու անգամ կազմակերպել է դիվերսիոն հարձակում, հակագերո Մարզուլիի հատվածում, թեժ կետերից հանելով զոհված ծառայակիցների մարմինները։ Հոկտեմբերի 22-ին նրանց գումարտակը տեղափոխվել է Կարմիր շուկայի հատված, որտեղ ևս ահեղ մարտեր էին ընթանում։ Անհավասար մարտում տղաները փայլուն էին կատարում իրենց առջև դրված մարտական առաջադրանքը, ու երկար դիմադրելուց հետո հոկտեմբերի 28-ին Կարմիր շուկայի պաշտպանության մարտում զոհվեց քաջ զինվորականը թշնամու անօթաչու թռչող սարքի հարվածից։Զորացրվելուց հետո Հարութ Աբրահամյանը հոկտեմբերանում մասնակցել է զինվորական 6-ամսյա դասընթացներին, որից հետո ծառայության անցել Մարտունու 3-րդ պաշտպանական շրջանի 3-րդ գումարտակի 5-րդ վաշտի 3-րդ դասակում որպես հրամանատարի տեղակալ։ 2015 թվականին նշանակվել է նույն գումարտակի դասակի հրամանատար, 2016-ին ստացել է լեյտենանտի կոչում, իր ակտիվ մասնակցությունն է ունեցել ապրիլյան պատերազմին։ 2017 թվականին նույն զորամասում նշանակվել է 2-րդ հրաձգային գումարտակի 5-րդ վաշտի հրամանատար։ Իմ տղաս ծառայել է առաջ օրվանից եւ լավ խորհուրդներ լսող ալալ ու իրան ելալա այն կամքը, որ ինքը պիտի ծառայի հանուն վեշտա իրան ծնողներին ու երեխոցը, ծառայի մեր սաղ հայ ազգին, ինքը նվիրված ալալ իրան ազգին, ու ինքը տա իրան կյանքավը ապացուցալ ավել իրավունքոնը ինքը զոհվի անուն իրան հայ ազգին։ Երևի բոլոր ծնողների ցանկությունը նայա, որ առաջին հերթին չլինի պատերազմ, ոչ մի ծնող կորուստ չունենա։ Մեր այս 44 օրվա ընթացքում առաջի պատերազմից 91 թվականից մինչև 94 թվականը 4 օրվա պատերազմը, քառորյա պատերազմի մասին է։ Մեկ էլ այս 44 օրվա պատերազմի ընթացքում ինչքան մոգ նահատակներ ունեն, թող այդ նահատակները ծնողները չընկժվեն։ Ես այդ ծնողներին ցանկանում իրանք ունենան տղամարդկություն, տղամարդ բառը տա մեծատար բառը, որ կարին դիմադրեն այս դժվար օրերին, դժվար պահերին։ Մեկ էլ ես կասեմ ես մի բան, մեր վիրավորներին թող տա այն առողջությունը, այն հաջողությունը, որ կյան 50%-ը բժշկությունն է օգնում, 50%-ը թող Աստծո կողմից օգտվեն այդ տղերքը, կյան իրանց երեխաների առաջ կառնեն, ոչ չկարողանան ոչ մի բան անեն, բայց թող իրաց ընտանիքները մը ներկա լինեն։ Ու այն ծնողներին եմ ես ցավակցում, որ այսօրվա դրությամբ, եթե մենք մեր տղորանցը, մեր երեխաներին հողագավոր ալակ, ունեն իրաց գերեզմաններ, եռաբոլորներ կա, կցանկանամ սես մի նախադասություն ասել, թող այդ երեխոցը վերադարձնեն իրաց ծնողներին, որ այդ ծնողները կարեն իրանց երեխաներին հողագավորեն, ու կիրակի օրերը այդ ծնողները քնին իրանց երեխաները գերեզմաններին։ Հարութը իր բնավորությունով միշտ եղել է խիզախ։ Ես մեր ընդհանուր կյանքի ընթացքում չեմ հիշում մի հատ դրվագ, երբ ինքը ինչ-որ մի հատ հարցից վախենա կամ կաշկանդվի, ինչ-որ մի հատ հարցում դոխից ընկնի։ Ծառայության մեջ եղբայրս է, դրա համար չեմ ասում, այլ իրապես պարտաճանաչ, խիստ, խստապահանջ, սպա շատ քիչ եմ հանդիպել։ Սիրում էր իր ենթականների, իր ենթականների կողմից միշտ սիրված էր,
պատերազմի օրերին օրը մի քանի անգամ խոսում էինք հեռախոսով, փորձում էինք իրար հետ պահենք այսպիսի դժբախտությունից. Պատերազմի ընթացքում շատ գործողությունների է մասնակցել, շատ ինքը որպես հրամանատար և որպես զինվոր առիթ է ունեցել իրան ցույց տալու. Պատերազմի ժամանակ օրը 3-4 անգամ հեռախոսով խոսում էինք, միշտ փորձում էինք մեկս մյուսին դուխտայինք, որ ամեն ինչ լավ անելու. Ինքը չէր հարմարվում այս իրավիճակին, արդեն երբ լուրեր էր եկել, որ Ջաբրայելի հատվածում ճեղքում ունենք, ինքը այդքան ծանր էր տանում, չէր ընդունում. Հարութը ամուսնացած ունի 4 երեխա, իմ կյանքիս պարտքնա որպես հայր, որպես հոր եղբայր, Հարութի երեխաների կողը լինեմ. Նախ որպես եղբայր մեծ ցավ է եղբայր կորցնելը, բայց միևնույն դեպքում մեծ հպարտություն է ունենալ այդպիսի եղբայր. Կատարած բոլոր սխրագործությունները իմ համար մի մեծ կյանք է, մի մեծ հպարտանալու առիթ են։ Ամուսնացած էր, ունի 4 զավակ, 3 տղա և 1 աղջիկ։ Ավակ որդին, Էռնիկը, կրում է ազատամարտիկ պապիկի անունը, սովորում է 2-րդ դասարանում, երազում է զինվորական դառնալ, աղջիկն Արեն, առաջին դասարանցի է, մյուս որդին, Էրիկը, 4 տարեկան է, կրծերը, Նաիրին, դեռ 2 տարեկան է, Հարութի կինը, Էռնան, երեխաներին դաստիարակում է նրանց հերոս հայրիկի ոգով։ Եբ դոր կեր արձակվա, պապան չեր իրե դորնացա մարդանը որիշ գյուղ, հետ ումուկ եկակ տուն տսայվը ստվեշ մի կավուչ, պապան կավուչ մինակ դետ ումարա։ Իմ պապա զովարա անձպրկե մեր գյուղը, էվ էր թոր կերը կյանուչ հարձակնի մեր գյուղեն, ռող մարդիկը լավ ապրին, ես իմ պապուշ շատ լավ հիշում, իմ պապա ես նուտ խանդե այս այս շատ կրնոխը, մունք ես ու նար են, նայուն խանդե ես կիրա պապու նուղուտ։ Իմ պապա այդ սվրցրարը հունց դյուզ գրավային, հունց թխին, մինե հունց կեմեկ ենին, ես պես մի անվախում չում, Համեն իմ պապա ասարը այվ է հիպո ես մծանամ մոցում տրնայի զինվոր, բիդի պաշպանի մեր գյուղը, հանցույեր թորքերը, պիս թորքերը արձակ վիրուչ։ Էռնիկ և Ջուլիետա Աբրահամյաններն ունեին 3 զավակ, 1 աղջիկ և 2 տղա։ Ավակը քույրն է, Դիանան, իսկ կրծերը, Մուրազը, զինվորական է, նույն մարտունու 3-րդ պաշտպանական շրջանում։ Հարութը երեխաներից միջնեկն էր։ Ավաղ նրանց մայրը կյանքից հեռացել է անժամանակ 2016 թվականին։ Հայրը, Էռնիկ Աբրահամյանը, Արցախյան առաջին պատերազմի ժամանակ ավոյի զինվորականներից էր։ Նա հարուստ մարտական ուղի ունի։ Մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանակիր է, իսկ 44-օրյա պատերազմի ժամանակ գյուղի աշխարազորայինների հրամանատարն էր։ Մարտին աշկերը նրա համար է, որ մարտիկ տեսնում են ինչ է կատարվել։ Բայց մեկ չպիտի հուսահատվենք։ Ես դա ինչ որ կա, ես նայում ասում։ Իրավունք չունենք, մեր ազգը երևի ծնելու է նորից Մոնտենե ու մեկ ստանալու եք այն, ինչ որ մեկ ցանկանում եք։ Հարութի մասի մտածելիս նորից ենք համոզվում, Աստված է լավերին է սիրում։ Հարութը Բերդաշենցի այն քաջերից է, որոնք այժմ հավերժ ներկա են մեր դպրոցական առօրյայում։ Միշտ 3 էր կարծես, դասի էր գալիս միշտ պատրաստ, նստում էր առաջին նստարանին, փայլուն աչքերում մեղմ ժպիտը, խելացի էր, զուսպ, ու նաև շատ զգայուն, սրտացավ դասընկեր էր, միշտ պատրաստական աշակերտ, ուր տրամաբանություն էր, բայց տարված էր պատմությամբ, ոգեշնչված էր Վարդան Մամիկոնյանի կերպարով, այժմ էլ պատմության դասարանում կարող ենք տեսնել Հարութի նկարը, Վարդան Մամիկոնյանի դիմանկարներ նկարել 6-րդ դասարանում։
Նրա կյանքի ուղենիշն էր Եղիշեի մահի մատյալ անմահություն։ Միջև կյանքի վերջին շունչը պայքարում էր, որպեսզի պահպանի այն, ինչ ժառանգություն ենք ստացել մեր նախորդներից։ Հերոսի դիակատեղանքից հանվեց նույն պահին և նույն նորն էլ հուղարկավորվեց Հարազատ գյուղի Բերդաշենի գերեզմանոցում։ Ծառայության ժամանակ պարգևատրվել է մարտական հերթապահության համար առաջին աստիճանի Վազգեն Սարգսյան, ամբասիր ծառայության համար առաջին աստիճանի մեդալներով, պատվոգրերով, շնորհակալագրերով և դրամական պարգևներով։ Հոկտեմբերի 3-ին Մարզուլուի ուղությամբ դիվերսիոն գործողությունների ժամանակ փայլուն հաջողությունների հասնելու համար կապիտան Հարութ Աբրահամյանը արժանացել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի, սակայն պարգևը նրան չի հասել կենդանության օրոք։ Մեր տվյալներով հակառակորդը հնիկվա դրությամբ ուխաթափ է եղած ամեր դիմաց, մենք մշտապես պատրաստ ենք հարձակման, պատրաստ ենք ջարդախել տվյալ ճակատով։ Հարութ Աբրահամյանը եղել է որպես պարտաճանաչ բարեխիղճ սպա։ Ես իրան ճանաչել եմ Վաշտի Հրամանատարի պաշտոնից, ճիշտ է նույն զորամասում ծառայել ենք, բայց ես իրան ճանաչել եմ Վաշտի Հրամանատարի պաշտոնում արդեն։ Եղել է պարտաճանաչ, խստապահանջ, որպես սպա, խիստ իր ասացին, միջևերջ հետևողական, ծառայել է տարբեր ստորաբաժանումներում, տարբեր գումարտակներում, մշտապես թե ինքը որպես սպա լավագույն, թե որպես տղամարդ, որպես մեր Արցախ աշխարհին, ինքը որպես տղա միշտ էլ ինքը իրան լավ դրսևորել, որպես թե ընկերական շրջապատում, թե զինվորական կոլեկտիվում։ Աբրահամյանը դրսևորել է իրան որպես Վաշտի Հրամանատար և որպես անհատական, դրսևորել է իրան շատ լավ, մասնակցել է տարբեր գործողությունների իրավաշտի կազմով, դիվերսիոն գործողությունների է մասնակցել, որի համար արժանացել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի։ Մեզ որ ուղարկել են Կրասնի բազար շեխերի ուղությամբ, ես որպես գումարտակ հրամանատարի տեղակալ, հենց իրավաշտի հետ, որպես Վաշտի Հրամանատարին օգնական, իրավաշտի հետ եմ եղել միջև գործողությունների վերջը։ Աբրահամյանը զոհվել է հենց իմ կողքից, մի 10-15 մետր հեռավորության վրա։ Պետք է զինամթերք, էլեմենտներ, գիշերային տեսանելիությամբ պետք է տաներ մյուս դասակին, որը գտնվում էր մի քիչ ավելի վտանգավոր տեղ, գետ կա, գետի է մյուս կողմն, այդ դասակը կտրված է եղել։ Պետք է տաներ, դե ասել է, քանի մութը չի տվել, տանեմ գամ շուտ, որ գիշերային ծառայության պատրաստվեն։ Ուրիշ ստորաբաժանումների ձորք ա եղել դուրս է կողնդեից, հենց ինը վրա կրակել են, անմիջապես Աբրահամյանը կողն ա եղել, պետք ա նստեր սկորին, ուազիկը նստեր գնար, հենց այդ պահին նստելու դուռը բացելու ու նստելու րոպեին ԱՏՍ-ի հարվածից զոհվելու։ Ուտենց ես մնացել եմ իրավաշտի հետ, ղեկավարել իրավաշտը ու սկսել իր պարտականությունները կատարել, որպես գումարտակի հրամանատարի տեղակը մնացել եմ ուտենց Վաշտում, մինչև վերջ պատերազմի վերջը իրավաշտը ղեկավարել։ Մենք պարտավոր ենք միշտ վարպահենք իրանց հիշատակը ու կանենք։ Մեզ նման Վաշտի Հրամանատարներ, նման տղեկ մեր Արցախ աշխարհում շատ են պետք։ Հարութի հետ մանկության ընկերներ ենք, սովորել ենք մի դպրոցում, համագյուղացիներ, ընկերություն ենք այլ շատ-շատ ու մեր ընկերությունով ես միշտ հպարտացել եմ, միշտ օրինակներ եմ բերել, ճիշտ է, այսօր ֆիզիկապես ներկա չի, բայց ինքը կա միշտ մեր հոգում է սրտում, ես հպարտանում եմ, որ իրապես ընկերը մնացել, հայրենասեր, որը պատրաստ է ելել ու տվել է իր կյանքը հանուն հայրենիքի, հանուն իր ընտանիքի։ Նույնց էլ ինձ բախտավճակ ծառայության ընթացքում ծառայել ենք մի Վաշտում, բերել ենք երկու դասակի հրամանատարներ, մի 6 տարի համար իր հետ ծառայել ենք։ Ծառայության ընթացքում էլ որպես համարտական ընկեր, համզինակից ընկեր, համ որպես քաղաքացիական ընկեր միշտ միասին ենք ելել, ցանկացած ամեն ինչ միշտ խորհրդակցվել ենք իրար հետ, ասում ենք բռնել ենք ոսկի միջինը։ Շատ խելացի և գրագետ բան իմաց սպա է ելել որպես սպա ու հոգատարել է, որպես սպայի ազնակազմի իր ենթականների նկատմամբ ու խստապահանջ, հետողական։ Հետո տեղափոխվել ենք երկրորդ գումարտակ որպես Վաշտի Հրամանատար, Արցախյան երրորդ պատերազմի ժամանակ էլ ինքը իրան դրսևորել է որպես բանիմաստ և գրագետ սպա։
Իր կատարած խրագործությունների մասին դեր շատ կհիշեմ մեր սերունդները եւ ինքը վառ օրինակ թող հանդիսանա մեր ապագա սերունդի համար, որ մեր ազգը ծնել է իրապես զավակներին։ Ես փառքով եմ հիշում իմ մարտական ընկերոջը եւ իմ զինակից ընկերոջը եւ հպարտանում եմ, որ ունեցել եմ իրապես մարտական ընկեր։ Կապիտան Աբրահամյանին ճանաչել եմ 2019 թվականից, եղել է այն ստորաբաժանման հրամանատարը, որտեղ եղել եմ դասակերի հրամանատար, որպես զինծառայող, որպես մարդ կարող եմ ասել, որ կապիտան Աբրահամյանը զինվորի հետ եղել է զինվոր, սպայի հետ սպա, եւ բոլորի համար եղել է մեծատարո մարդ եւ ընկեր։ Օշտված էր շատ բարդ իրավիճակներում ճիշտ կողմնորոշվելու եւ հրամաններ տալու ունակությամբ, եղել է բոլորի համար ոգևորության եւ ուժի առումից խորհրդանիշ, առաջի զինվորից մինչեւ վերջին զինվորը, թե կռվի ժամանակ, թե խաղ իրավիճակում զգացել են, որ ունեն հրամանատար, եւ թեկուզ ֆիզիկական բացակայության ժամանակ զգացել են, որ նա իրենց կողքին է։ Որպես զինծառայող եւ որպես մարդ, կապետան Աբրահամյանի նման մարդիկ շատ են պետք մեր բանակին եւ հասարակության ընդհանրապես։ Դպրոցական տարիներին եղել եք միասին, միասին մանկություն ենք հասկացել, միասին մեծացել, ու հետո արդեն ժամկետային ծառայությունից հետո արդեն ծառայությունը միասին գնացել եք ծառայության, ինչը վերջնը միասին եք ծառայել։ Ինքը եղել լավ ընկեր, միշտ մեր ընկերության մեջ ուզել եք նմանակ իրան, ցանկացած կոլեկտիվի մեջ եղել է հարգանք, վայելել է հարգանք, միշտ խստապահանջ, միշտ իր արժե դրած խնդիրը կատարել է երազանց, ոչ, հերոս եղել է, տարբեր դիրքերում ենք եղել, միշտ զինվորի կողքին, որպես հրամանատար, իր արժե դրած խնդիրը կատարել է մեր ժամանակին։ Անբացատրելի մի ազգացմունք է եղել մեզ ցավենք ապրել, ընդհանուր բոլոր զոհերի համար ցավենք ապրել, բայց Աբրահամյանի կորուստը մեր բոլորիս համար կապի միջոցով ենք լսել մահվան մասին, իրան իր զոհերի մասին, մեզ ցավենք ապրել, նա անբացատրելի մի ազգացմունք է, որ բարերով չես կարող բացատրես։ Իր նման ազնվորությունը, իր նման հրամանատարը մեր Արցախ աշխարհի, մեր հայոց բանակին շատ է պետք։ Մեր շրջանավարտը եւ այս դպրոցն է ավարտել, բոլորը սպայական ազնակազմը գովում էին։ Նա մասնակցել է երևի թե 3-րդ պաշտպանական շրջանի բոլոր պաշտպանություններին եւ ափսոս այդ բոլոր տղաներին, որոնք դեռ նոր ծակուն շրջանային ապրում, մեկ ամուսնացած երեխաներ փոքր, մեկը չհասցրեց ամուսնանալ։ Ճանաչել եմ 2018 թվականից, այդ վաղտից եղել եմ իր մոտ որպես պայմանագրային ջոկի հրամանատար Ավակ Սերժանտ կոչումով։ Ծառայության մեջ ինքը իր ծառայությունը տանում էր, ոնց որ կարգնա, ոնց որ ձևնա տված, եղել է շատ հոյակապ վաշտի հրամանատար, շատ ավազնավորություն, ծառայության մեջ իրան ինձ էր դրսևորում, որ համ իր արածը նորմալ ակուրատնի անվեր, համել իրան այդքանը, իրան չգիտեմ թե ծառայության մեջ է, թե ասենք քաղաքացիական կյանքում է, սա հետ էլ եղել է ընկերական, ու իրան էլ նենց է դրսևորել, որ վայելել է շրջապատի հարգանքը։ Կապիտան Աբրահամյանի հետ մասնակցել ենք պատերազմի օրեր, միասին ենք եղել, հակառակորդին պատճառել է հագին կենդանի ուժի կորուստներ, պատերազմի օրերին մենք մեր վաշտի կազմով, գոմարտակի կազմով գնացել ենք Կարմիր Չուկա եւ Շերխեր ուղղություններով, ուտել մի քանի օր հետո կապիտան Աբրահամյանը աթսի հարվածից զոհվեց, ճիշտ ասենք ներկադրությամբ կապիտան Աբրահամյանը ֆիզիկապես մեր հետ չի, բայց մենք իրան միշտ հոգեպես ընդունում ենք, էլ իրան անցյալով չենք հիշում, միշտ համարում ենք ինքը մեր հետ է։
Արցախի նախագահի հրամանագրով կապիտան Հարութ Էռնիկի Աբրահամյանը հայրենիքի պաշտպանության գործում ցուցաբերած բացառիկ խիզախության և անձնական արիության համար պարգևատրված մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանը նրա հարազատներին է հանձնվել արդեն հետմահու։ Հետմահու պարգևատրվել է նաև մարտական ծառայություն մեդալով։ Ես երբեմն մտածում եմ, որ եթե Հարութին հնարավորություն տրվեր իր կյանքի վերջին օրը նորից ապրելու, նա չէր վարանի ու չէր ընկճվի, առաջ կգնար։ Քանզի գիտեր, համոզված էր, որ պատվով մեռնելը ծնկաչուք ապրելուց լավ է։ Հարութ պատվով մեռավ, հարկով կհիշվի, նա իսկապես հավերժ ներկա է։ Նրա ներկայությունը մենք զգում ենք, տեսնում ենք նրա չորս բալիկների փայլուն աչուկներում։ Նրա ներկայությամբ մենք հիմա ավելի մեծ պատասխանատվությամբ ենք նոր ծերունդ կրթում, որովհետև այլևս սխալվելու կամ վրիպակներ թույլ տալու հնարավորություն կամ իրավունք չունենք։ Հարութի ներկայությունը մեր դպրոցում և ընդհանրապես Բերդաշենցի բոլոր հերոսների ներկայությունը մեր դպրոցում պարտավորեցնողը, նրանց գործը, նրանց նպատակները իրականացնելու մեծ պատասխանատվությունը մենք ենք վերցրել մեզ վրա, մենք հիմա պիտի ապրենք նաև նրանց փոխարեն։ Հարութի նման շատ տղաներ զոհվեցին հաղթանակելու փափագով։ Խոնարհվում ենք ձեր առջև և խոստանում, որ ձեր չավարտած գործերը մենք շարունակելու ենք կրկնակի ջանքերով, հաղթանակի հրամայականով։